1994 թվականի հունվարի 10-ից ադրբեջանական հարձակումը կրկնվում է ռազմաճակատի ողջ երկարությամբ։ Երկու օր անց ռազմական ինքնատիրները փորձում են ռմբակոծել Ստեփանակերտը, բայց կորցնելով 5 ինքնատիրներից մեկը նահանջում են։ Գերի հանձնվելուց բացի լինում են դեպքեր, երբ հակառակորդի զինվորները սկսում են կռվել հայկական կողմից։ Мы из Азербайджана по национальности лезгины. Нас призвали служить национальной армии Азербайджана, так как мы поняли, что армянский народ воюет за свою родину, мы перешли на сторону армянскую, на армянскую сторону. Հունվարի 13-ին ադրբեջանական նոր հարձակում է տեղի ունենում միանգամից երկու ուղություններով՝ Մարտակերտում, Մատաղիս Լուլասաս և Աղդամում, Սալահլի Քենջերլի։ Մարտակերտում հակառակորդը կորցնում է 76 զինծառայող, իսկ Աղդամում 34։ Կրաչ ժորայի հետ, որ ամբողջ Ադրբեջանն է վախենում, և իրոք այս հաղթանակի մեջ նա մեծ լումա ունի, եթե նա չլիներ, երևի շատ զոհեր կտայինք, նրա գրադի աշխատանքը շատ նպատակակետին, տեղին, ընդհանուր տարբերությունը տվեց, հանակ բան չէ, էլի 300 մետր ներքևը մերոնք լինեն, ինքը կարողանա խփի գագաթին առանց մեզ վնաս տալու, դա հանակ բան չի։ Զավեշտալի դեպք է տեղի ունենում հունվարի 19-ին։ Ադրբեջանական երկու գումարտակներ Արցախի հարավարևելքում դուրս են գալիս իրար դեմ և կոտորում միմյանց։ Ըստ պաշտոնական հայտարարությունների, զինվորականները խառնել էին ուղությունը։ Նույն օրվա տվյալներով ադրբեջանցիներն ունենում են 117 սպանված, հայերը 6 զոհ։ Իսկ այն մյուս ապարատը պատարը Հունվարյան մյուս զավեշտը տեղի է ունենում Բայլականում, մոջահետները դժգոհ իրեն զինակիցների հարբեցողությունից պայթեցնում են գինու գործարանը։ Ես այսօրվա համար երբեմն սասնով օրորոցային երգը, որովհետև այսօրվա այս սրահը նման է մի օրորոցի։ Մենք արդեն մի օր ծնված երեխան ենք։ Ահե Հունվարի 23-ին ադրբեջանցիները կրկնում են Ստեփանակերտը ինքնատիրներից ռմբակոծելու փորձը և կրկին կորցնում են 1 ինքնատիր։ Նույն օրերին հակառակորդը 6 տանկ է կորցնում Մարտակերտի ճակատում։ Իմ խնդրանքս բոլորին, ինչպես որ միշտ, ինչպես ամեն անգամ, այս անգամ նույնպես, մենք մեզ հետ տանում ենք Գյումրիի պատիվը, մեզ հետ տանում ենք մեր քաղաքի, մեր ժողովրդի հոգեբանությունը ցույց տալու այնտեղ, մենք մեզ հետ տանելու ենք մեր արիական հոգուկամքը։ Հունվարի վերջին թեժ մարտեր են ընթանում Օմարի լեռնանցքում, Քարվաճառում, Մարտակերտում և Ֆիզուլիում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։